Այսինքն ինչ որ ցածր է Աստծո խոսքից, այն չի հանդեսանում քրիստոնեական ուսուցում։ Դրա համար երբ որ մենք կանգնում ենք ամբյոնում, կլինի կամ տանը, մեկին սովորեցնում ենք, խիստ ուշադրություն դարձեք, ինչ եք սովորեցնում։ Արդյոք սովորեցնում ենք այն, ինչ որ Հիսուսն է պատվիրել, թե ձեր պատկերացումները, միգուցե ձեր սխալ պատկերացումները, փոխանցեք խոսքը, խոսքը հեղինակություն և կարողություն ունի իր գործը կատարելու։ Դրա համար պետք է զգույշ լինենք, թե ինչ ենք սովորեցնում մարդկանց։ Սովորեցրեք նրանց, ինչ ես ձեզ պատվիրեցի, ոչ թե ինչ որ դուք կարծում եք, սա էլ ասեմ եմ անցնել վերջին մասին։ Մենք պետք է սովորենք որպես քրիստոնյա, մեր կարծիքը այս իմաստով կհասկանաք իմ ասում, չունենալ, ապրենք գրվածով, ինչպես Հիսուսն էր ասում։ Գրված է այսպես. Դա է իմ հեղինակությունը, իմ չափանիշը։ Ես կարծում եմ, գիտեք, կարծել բառը միշտ ենթադրում է անորոշություն և սխալվելու հնարավորություն։ Լավ է, որ խոնարհությամբ մի բան չիմանաս, ասես, որ գիտես, լավ չգիտեմ, ես այսպես մտածում եմ, բայց ինչ վերաբերվում է տիրոջ խոսքին, դու պարզապես փոխանցի այն, ինչ որ գրված է, և այդ խոսքը պարապ ետ չի դառնում տիրոջի, և այն իր գործն անում է, ինչպես անձրևն է իջնում, և որոքում է դեպի տեղակատարում։ Այսպես որ մենք կարող ենք վստահել հենց Հիսուսի ուսուցումներին, ինչ որ նա է սովորեցրել։